Սյուզի, հայտարարության տեքստը կպատրաստես ուրեմն։ Բոլոր դասարաններում պետք է փակցնել անպայման։ Բացի դրանից, դասղեկներին զգուշացնում ես ուրեմն, որ բոլոր ծնող կոմիտեների անդամներին հրավիրում են ժողովի։ Ասում ես, որ շատ կարևոր է, բոլորը պիտի լինեն։ Լավ։ Հալո։ Այո։ Բարզա։ Մարիա Արսենովնա ոստիկանությունից են զանգում։ Որտեղ։ Դու տեսնեմ։ Այո։ Լսում եմ ձեզ։ Այո, տնօրենն է ձեզ լսում։ Այո, հասկացա։ Իսկ ինչ հարցով։ Լավ։ Իսկ ինչ կապ ունի իմ քոլեջը։ Հա։ Հասկացա, եղավ։ Այո, այո։ Այո, կարող եմ ձեզ ընդունել, կսպասեմ։ Լավ։ Ինչա պատահել։ Չգիտեմ, ոստիկանությունից է, քննիչ է գալու, անմիջապես կուղեկցես իմ սենյակը։ Լավ։ Սարա մի քիչ համբերություն ունեցի, խնդրում եմ, խոսա մի անգամ այդ մարդու հետ։ Ջենի, դու հասկանում ես, որ Մաքս երեկվանից չկա, ու այդ էկոնոմն էլ չկա, ու իրար հետ են դուրս եկել։ Ու հետո այդ գիշերվա նկարները։ Հա ինչ, այդ նկարների հետ Մաքսը ինչ կապ ունի։ Ջենի, ինձ թվում է, որ այդ Մաքսն ստումն էր։ Ինչ ես ծիծաղում, ինչի հնարավոր չի։ Իհարկե չէ, ինչ գործ ուներ Էլենը, Մաքսենց տանը։ Ջենի, չգիտեմ, բայց այդ ննջարանը ինձ ծանոթ թվաց։ Դու եղել ես Մաքսենց տան ննջարաններում։ Ջենի, չէ, բայց… Բա էլի ինչ, մի հատ խոսա Մաքսի հետ, հաստատ ինքը բացատրություն կունենա այս իրավիճակին։ Գիտեմ, ու վատն էլ հենց էդ է, որ Մաքսը միշտ բացատրություն ունի ամեն հարցում։ Սարա, ինձ գիտես ինչ է թվում։ Ինձ թվում է դու հատուկ Մաքսի հետ չես խոսում, որ մնաս քո կարծիքին ինքն էլ քեզ հակառակում չհամոզի էլ։ Ջենի, չգիտեմ, բայց վախենում եմ, որ Մաքսը ինձ ինչ-որ հարցում կխաբի, ու ես կհավատամ։ Սարա, ինչ խառն ես։ Ջենի, երեկվանից խառն եմ, գլուխս ահավոր խառն է։ Հա, հələ պատմի տանը մերեկ ինչ է եղել։ Որ պատմեմ չես հավատա։ Դու պատմի, ես կմտածեմ հավատամ, թե չէ։ Չէ, Ջենի, հավես չունեմ, թող մնա հետո։ Հենց հիմա, ինձ ահավոր հետաքրքիր է։ Սկսի։ Լսի, դե ես ու այդ Լևոնը դուրս եկանք դրանց մանգան։ Մարիամ, ինչ եղար մի ժամա գնացել ես, գտար ամանը։ Չէ, նայեցի, բայց չկար։ Դու էր ասում գրանցված է գրադարանում։ Հա, ես էլ էի այդպես հիշում, բայց փաստորեն բաց էր թողել այդ հատվածը, չէր լրացրել։ Արսան, չէ, անպայման պետք է գնամ իրանց տան։ Մի կողմից էլ զգացել եմ, որ իրա ծնողները խիստ են։ Մի տեսակ ոնց որ վախենա դաժե։ Հա? Ես իմ հնարավոր է։ Չգիտեմ ինչ անեմ արդեն։ Չեմ էլ ուզում ավելորդ պրոբլեմներ ստեղծեմ իր համար։ Այ, շատ ճիշտ ես անում։ Արի մի քիչ սպասենք։ Ախր գոնե մեկն ու մեկից պատասխաներ իմանայինք ամեն ինչ նորմալ է։ Հա, ճիշտ է։ Բայց ոչինչ, Լևոն, արի մի քիչ սպասենք։ Մյուս կողմից էլ ես նկարները։ Չգիտեմ արդեն ինչ մտածեմ։
Մարիա Արսենովնա, ձեզ մոտ են եկել։ Քննիչ Մարգարյան, ես ձեզ անգարել էի։ Համեցեք նստեք։ Սուճ կխմեք։ Չէ, շնորհակալ եմ։ Ավելի լավ է մի անգամից անցնենք գործին։ Սյուզի կարող ես գնալ։ Լավ։ Մարիա Արսենովնա, քանի տարի է, որ դպրոցը գործում է։ Մենք շրջանավարտների 3 սերունդ ենք տվել։ Դա նշանակում է, որ բավականին ժամանակ է պետական կարգավիճակ ունեք։ Պարոն Մարգարյան, եթե արդեն եկել ու հասել եք այստեղ, ես կարծում եմ, որ այդ բոլոր մանրամասներին դուք տիրապետում եք, այնպես որ կարիք չկա հեռվից գալու, անմիջապես կարող ենք բուն թեմային անցնել։ Հեռախոսով ինձ ասացիք, որ մի քանի քրեական գործ կա, որոնց հետ կապում եք իմ դպրոցը, այնպես որ ինձ հետաքրքրում է հարցն ինչու է։ Լավ, ես կբացատրեմ։ Վերջին 2 շաբաթների ընթացքում 3 երիտասարդների, ուրեմն Մարտիրոսյան Հակոբի, Անանյան Վահագի եւ Թադևոսյան Արմանի վրա հարձակումներ են իրականացվել, առանձին եւ տարբեր ժամերի։ Լավ։ Բայց դպրոցն ինչ կապ ունի, չեմ հասկանում, ճիշտ ասած։ Նշված ազգանունները ձեզ ոչինչ չեն ասում։ Նրանցից մեկի մեքենան են այրել, երկրորդին ծեծի են ենթարկել, եւ նա դեռ հիվանդանոցում է։ Երրորդին Ճիշտն ասած, իսկապես չեմ հասկանում, դպրոցն ինչ կապ ունի։ Առաջին հայացքից տարբեր հանցագործություններն են, բայց մենք գտանք այն, ինչ միավորում է այս 3 մարդկանց։ Նրանք 3-ն էլ ձեր դպրոցի շրջանավարտներն են, եւ ինչը ամենակարևորն է, նույն տարեթվի։ Իսկապես։ Սա հանցագործությունների շարք է, եւ մենք հակված ենք մտածելու, որ միգուցե շարունակվի։ Լավ, այսինքն ուզում եք ասել, որ ինչ-որ մեկը մտածված վնասում է իմ դպրոցի շրջանավարտներին եւ ինչու։ Դե մենք դա էլ ուզում ենք պարզել։ Իսկ դուժացներն ինչ են ասում, որևէ բացատրություն չունեն։ Նրանք 3-ն էլ ասում են, որ չգիտեն, թե ով է դա արել։ Ոչինչ չեն խոսում, դեմքը չեն տեսել։ Լավ, այդ դեպքում ես ինչ կարող եմ անել, իսկապես չեմ հասկանում, ինչով կարող եմ օգնել։ Լավ։ Ինձ հարկավոր է այդ տարվա ավարտական դասարանների աշակերտների ողջ բազան։ Բացառվում եմ, ես նման ինֆորմացիա չեմ կարող ձեզ տրամադրել, ներեցեք։ Դուք մոռանում եք, որ ես օրենքի աշխատող եմ։ Դուք պարտավոր եք աջակցել քննության ընթացքին։ Չեմ մոռանում, հաճույքով կտրամադրեմ ինֆորմացիան, եթե դուք համապատասխան հանձնարարականով գաք այստեղ։ Բայց դուք ընդհանրապես երկարացնում եք գործի ընթացքը։ Պարոն Մարգարյան, ես սիրում եմ աշխատել օրենքի սահմաններում, այնպես որ տնական մեթոդներ չեմ ընդունում։ Շատ բարի։ Ուրեմն այդպես էլ կանենք։ Բայց հիմա ես մի քանի հարցեր ունեմ։ Խնդրեմ, լսում եմ ձեզ։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բար հիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք։ Ինչ հարցով եք եկել։ Էլենի Մաթևոսյան իր հարցով եմ եկել։ Էլենի։ Էլենը մանկատանը չի։ Գիտեմ, բայց չի եկել այսօր կամ երեկ։ Կարող եմ իմանալ ինչու եք հետաքրքրվում։ Ես Արտո Տեր Գրիգորյանի տղան եմ։
Էլենի խնամակալի։ Ուղղակի ինքը այսօր դուրս է եկել ու տեղյակ չենք ինքը որտեղ է։ Անհանգստանում ենք։ Դրա համար մեկա որ հարցնեմ կարող է ստեղ լինի։ Էլենա այստեղ եղել է 2 օր առաջ։ Ինչի համար։ Երեխաներին էր քաղցրավենիք բերել, ընկերներին տեսնել։ Բայց չէր ասա որ գալու է։ Քանի որ ներկա պահին էլ չգիտեք նրա գտնվելու վայրի մասին, զարմանալի չի որ չի ասել։ Ես ուղղակի ենթադրեցի որ կարող է ստեղ լինի, որտեղ ինքը ուրիշ տեղ չունի գնալու։ Ինչ որ բան է պատահել։ Ուղղակի միայն նրա համար, որ մի քանի ժամով տանից դուրս է եկել, դուք չէիք խառնվի իրար։ Ինձ ճիշտն ասեք, ինչ է եղել։ Չէ, ոչ մի բան, ուղղակի մենք նույն դպրոցից ենք, նույն դասարանից։ Չէր եկել, դրա համար եկա։ Այդքան բան։ Ես պետք է տեղյակ պահեմ համապատասխան մարմիններին, եթե ինչ որ բան է պատահել, մի թաքցրեք։ Դուք ոչ մեկին ոչ մի բան պետք չի բացատրեք ու տեղյակ պահեք։ Մի մոռացեք ով է իմ հայրը։ Ինքը այդ հարցով կզբաղվի։ Կարակ չանհանգստանեք։ Դաժե կարող է ինքը արդեն մեր տանն է լինի։ Լսեք, ես չեմ կարող հանգիստ նստել առանց իմանալու թե Էլենը որտեղ է ու ոնց է։ Երբ ձեր հայրը խնամակալություն էր ձևակերպում, նա խոստացավ, որ ամեն ինչ լավ կլինի, հոգ կտանի երեխայի մասին, ոչ թե։ Ինչքան որ մենք ենք Էլենի մասին հոգ տանում, հաստատ ինքը այդքան ստեյ չէր ստանում։ Այդքան մի անհանգստացեք, ամեն ինչ նորմալ է։ Էլենը մի 2 ժամից արդեն տանը կլինի։ Իսկ իմ ստեղ գալը կարակ մոռանաք։ Եկեք այսպես պայմանավորվենք։ Ես երեկոյան ձեզ կզանգահարեմ, եթե Էլենին գտած չլինեք, ես կմիանամ որոնումներին, լավ։ Լավ, բայց միջև այդ ոչ մի բան չեք անում։ Ես հուսով եմ, որ կգտնեք նրան։ Էլենը շատ լավ երեխա է։ Այս մի քանի ամիսը, որ անցկացրեց մեզ հետ, բավական էր, որ բոլորս շատ սիրեինք նրան։ Ես չեմ զարմանում։ Լավ գնամ, ես ժամանակ չկորցնամ։ Իսկ որտեղ եք փնտրելու։ Հələ չգիտեմ։ Աջողություն։ Բարև Լյով։ Ես նոր ես գալիս։ Հա, խոսալու բան կա հետդ։ Ինչ։ Ու ինչ կարաս իմ հետ խոսաս։ Ախպեր լավ, հասկացանք, սխալ է եղել, անց է գնացել է։ Այն որ գնացել ես իմ ումից ծեծես կերը, եկե ընկերոջդ ասել ես, որ ես եմ արել։ Հիմա դրա մասին ենք խոսալու, հա։ Խի։ Ընկերդ մոտդ չի ռիսկ չես անում։ Չէ, ռիսկի հարցը չի։ Ստեղ Էլենի նկարների հարցն է։ Եթե մի հատ ավելորդ բան խոսաս։ Լսի դու վաբշե գիտես ում համար ես սենց վայի վատլնում։ Դու գիտես ինքը ով է։ Լավ մտածի ինչ ես խոսում։ Լյով ես գիտեմ այդ նկարները որտեղ է արվել։ Էլենես տանն է արվել։ Չէ, ախպեր, Էլենես տանը չի արվել։ Ուրիշի տանն է արվել։ Պարոն Մարգարյան, ես հուսամ, որ այս ամենի իրական պատճառը կպարզվի։ Ինձ թվում է, որ սա ուղղակի զուգադիպություն է։ Դե նկատի ունեմ այն, որ այդ 3 տուժողներն էլ մեր դպրոցում են սովորել։ Իմ փորձը ցույց է տալիս, որ նման զուգադիպությունները 10-ից 1-ն են լինում։ Վստահեցնում եմ ձեզ, որ սա հենց այդ դեպքն է։ Եվ մի բան էլ եմ ուզում ձեզ խնդրել։ Լսում եմ։ Քանի դեռ ոստիկանության վարկածը չի հաստատվել, ես կուզեի, որ ինֆորմացիան փակ լինի, եթե հնարավոր է իհարկե, եւ լավ կլիներ, որ այս անիմաստության, այսինքն այս անհեթեթ պատմության պատճառով դպրոցի վարկանիշը չընկնի։ Ես ձեզ շատ լավ հասկանում եմ։ Դպրոցի անունը դեռ չի բարձրաձայնվի։ Լավ, շնորհակալ եմ ձեզ։ Դեռ կհանդիպենք։ Հաջողություն։ Ես ուզում եմ հասկանամ ինչ է կատարվում ընդհանրապես։ Ինչ է կատարվում, ես ինչ պատմություն է։ Արտո պետք է անմիջապես հանդիպել։ Անմիջապես, շտապ։ Չեմ հասկանում, դու մինչև գիշերը շենքի տանիքում իրա հետ ես եղել։ Ջենի, բա հո թևեր չէի առնելու թռնեի գնել։ Ես ինչ մեղավոր եմ, որ խաբեց։ Ես իրան հասկանում եմ։ Ինչ։ Այսինքն հասկանում ես։ Դե նայ, դու սիրուն աղջիկ ես, ու դաժե շատ։
Ջենի ջան, հետո ինչ։ Հնում պետք է խաբեր։ Քիչ է։ Ուղղակի ուզեցել եմ քո հետ շատ ժամանակ անցկացնի։ Ջենի, ասենք ինչքան ես ու Լևոն ենք իրար ատում։ Անգամ այդքան Հիտլերն ու Ստալին իրար չեն ատել, գիտես գոնե։ Ինչ լավ եմ մոտեցիր։ Լսի լուրջ եմ ասում։ Եթե իմ ու Լևոնի ձեռքին այդքան հնարավորություն լիներ, ինչքան Հիտլերի ու Ստալինի, հաստատ երրորդ համաշխարհայինն ենք սկսելու իրար դեմ։ Հաստատ։ Դու ավելի լավ կիմանաս։ Դու ես երկրորդ անգամ մի քանի ժամ արդեն անցկացնում Լևոնի հետ։ Իմ կամքից անկախ ու իմ ցանկությանը հակառակ։ Հա որ։ Ջենի, գիտես արդեն այդ հարցերով ինձ ներվայնացրած իր կլինի սուսում ես։ Օ, միա բարև ձեզ։ Ես ինչ եք քննարկում։ Հիա, Լիզա, այդ որովանից ենք տենց մտերմացել, որ պետքա քեզ ասենք ինչ ենք քննարկում։ Լավ ուղիղ հարցն է։ Էլենի նկարներն եք քննարկում։ Այդ արդեն քննարկել եմ։ Ահա։ Եվ ինչ եզրակացության եք եկել։ Եվ Էլենը դասի չի եկել ու մեզ էլ այդ հարցը ընդհանրապես հետաքրքիր չի։ Թող ինչ ես խոսում։ Ոնց կարա Էլենի հետ կապված ինչ-որ բան քեզ հետաքրքիր չլինի։ Տարօրինակը այն է, որ քեզ է հետաքրքիր։ Չէ, իմ համար ամեն ինչ պարզ է։ Էլենը եկած օրվանից այս դպրոցում լիքը թշնամիներ ունի, ու այդ թշնամիներից ինչ-որ մեկը օգտագործել է իր ձեռքի տակ եղած կոմպրոմատ այդքան բան։ Ինչո՞ւ մատը։ Սառա ոնց ես հետը շփվում։ Լավ, Ջենի։ Հա, շարունակի, հետո ինչ էիր ասում։ Ասում եմ, Էլենը եկած օրվանից լիքը թշնամիներ ունի։ Ու այդ թշնամիներից ինչ-որ մեկը տարածել է ձեռքի տակ եղած լուսանկարը, որ խայտառակի Էլենի։ Բայց ով։ Լիզա տենց մի նայի, այս անգամ ես ոչ մի կապ չունեմ։ Իմ միակ տարբերակը դու ես։ Շատ իզուր։ Մենք այս անգամ իսկականից կապ չունենք։ Համենայն դեպս ով էլ արած լինի ստորություն է արել։ Իսկ եթե այդ անողը աղջիկը, ուրեմն իր արածը կրկնակի ստորություն է։ Լիզա, ինչ կապ ունի անողը աղջիկա թե տղա, ստորությունը մնում է ստորություն։ Շատ մեծ տարբերություն։ Երբ որ աղջիկն է աղջիկա հանդեպ վատ վարվում, այդ կրկնակի ստորություն է։ Տղաներին ինչ կա։ Իրանք կարան ցանկացած աղջիկա խաղալիք դարձնեն կամ համենայն դեպս փորձեն խաղալիք դարձնել։ Իսկ աղջիկները պետք է ավելի նրբանկատ լինեն ու չխաղան ուրիշի ճակատագրի հետ։ Չնայած մեր օրերում ումից ինչ ասես սպասելի է։ Լիզա ջան, վերջացրեցիր։ Նորից եմ կրկնում, ես այդ նկարների հետ ոչ մի կապ չունեմ։ Լավ։ Դու գիտես։ Տեսար, որ չի հավատաց։ Քո համար մեկ պետք է լինի, ինքը հավատաց քեզ, թե չէ։ Չնայած ճիշտ ես ասում, ինչ եմ նեղվում, որ ինձ հետաքրքիր չի ինքը ինչ եմ մտածում։ Աքսնա։ Նա։ Ես գնամ դասարան, դու խոսա հետը, հա։ Չեմ պատասխանելու Ջենի։ Սարա ճիշտ չի լինի, մի հատ խոսաս հետը։ Կարող է նենց բան ա եղել, որ ուզում է պատմի։ Լավ, համոզեցիր։ Ես դասարանում եմ։ Հալո։ Սար ոնց ես։ Հրաշալի, Մաքս ջան, ոնց պետք է լինի։ Մանավանդ, որ դու 2 օր չկաս։ Սառը կներես, ուղղակի շատ խառնում գործեր ունեմ։ Գալիս ես դպրոց մեքենայիդ հետևից, բայց չես մտնում դպրոց։ Տեսնես ինչ կա։ Ու զանգերից էլ չես պատասխանում։ Սառոկի մի վարկեն եմ գտել, որ քեզ զանգեմ, հարմար էր։ Հիմա էլի զանգել եմ, կռվ ես սարքում։ Ես ոչ մի բան էլ չեմ սարքում։ Սար դե հիմա լսի։ Շատ խառնում ընտանեկան հարցեր ունեմ։ Ու չեմ կարա պատմեմ։ Ու հետո է կարող է չկարանամ պատմեմ։ Ուղղակի վստահ ինձ։ Վստահ եմ։ Հա, սար, ուղղակի վստահ ու մի քիչ ամպերատարելի։ Լավ, Մաքս։ Այս անգամ կհավատամ քեզ։ Կվստահեմ, ոնց որ դու ես խնդրում։ Բայց երբ որ ամեն ինչ հանդարտվի, մենք պետք է խոսանք ու շատ լուրջ։ Լավ, խոսանք, խոսք եմ տալի։ Հիմա անջատում եմ, հարմար չի, հետո կզանգեմ։ Որտե գտնեմ քեզ Էլեն։ Ոնց գտնեմ, հա։
Խոսատենա միշտ գիտես այդ նկարների մասին, մի երկարացրա, խոսաշու։ Ախպերն ինձ չի, որ հաստատ բան գիտեմ։ Նոր լավ էլ վստահ էր խոսում։ Ախպեր, այն սենյակը, որտեղ որ այդ նկարները արվել է, էդի Էլենի տունը չի։ Արա դու ինչ գիտես Էլենես տուն։ Էլենի տունը չգիտեմ, բայց մեր դասարանից մարդ կա, իր տունը գիտեմ։ Ու հենց իր տանն է արվել այդ նկարները։ Պարզա։ Խելոք գալիս էր, ով կմտածեր։ Մեծ հաստատ ինքն է ավար, թե հավայլով, բլը զանգ է թավարով, զանգի տենակ ինչ ասում։ Լսում ես։ Տնում ես ինչ են խոսում։ Լերկուստ էլ թափով ջնջում եք այդ նկարները։ Խի։ Որովհետև ես եմ ասում, ջնջում եք, որ տենամ։ Ախպեր քեզ ինչ եմ հեռախոսի մեջ ինչ կա, ինչ չկա։ Բարձ չասեցի։ Անպայման պետք է հեռախոսդ գլխից ջարդեմ, արա որ հասկանաս։ Ասենք մենք ջնջեցինք, մնացածին էլ է ստիպելու։ Հա, սաղին էլ ստիպելու եմ, ջնջեք թափով։ Ա, շատ պետք է չէ, սա ջնջեմ։ Դու է։ Ախպեր ճիշտ են ասում։ Սաղ դպրոցին կարալու ես ջնջել, տաս։ Արա դու ինձ ինչ ախպեր վաբշե։ Ինչա կատարվում ստեղ։ Մտածում ես կգաս մի երկու բան կասես կմոռանամ ինչ ա եղել։ Լյով ես ուզում եմ քեզ օգնել։ Դու քեզ օգնի։ Մեկ էլ այդ ընկերոջը։ Ինձ պետք չի օգնես, պարզա։ Չես էլ ուզում իմանաս ում տանն է արվել այդ նկարները։ Չէ։ Էլենին կտենամ ինքը ինձ կասի։ Կասի, բա չի ասի։ Ասողելներ հիմա արդեն ասել էր։ Ոչինչ, հլը տեսեք սաղիդ ոնց եմ խառնելու իրար։ Լավ, հիմա պատմի, Մարի, բան չհասկացա հեռախոսով, ինչ ոստիկանություն, ինչ կնիչ։ Արտո ինչ-որ մեկը վնասել է իմ դպրոցի 3 նախկին աշակերտների։ Մեկի մեքենան է այրել, մյուսին ծեծել է, չգիտեմ ես։ Մի րոպե, ես ճիշտ լսեցի նախկին շրջանավարտներին։ Այո։ Մեզ ինչ։ Դպրոցը պատասխանատվություն չի կրում։ Ինչու են զբաղվում նախկին շրջանավարտները։ Արտո 3-ն էլ նույն դասարանից են եղել։ Նույն դասարանից, այն դասարանից։ Այն դասարանից։ Հա, 2 շաբաթվա ընթացքում 3-ին վնասել է։ 3-ն էլ լռում են, ոչ մի բան չեն ասում։ Ոստիկանությունը կասկածներ ունի, որ սա սերիական բնույթ է կրում, այսինքն եթե էլի որևէ մեկին այդ դասարանից վնասեցին, կնշանակի ոստիկանության մոտ որևէ կասկած այլևս չի մնա։ Հա, ու կսկսեն փորփրել։ Իհարկե, կսկսեն փորփրել։ Բոլոր կասկածելի բաները կսկսեն բացահայտել, ու ես չգիտեմ ես Արտո, այն դեպքը ջրի երես դուրս կգա, թե չէ։ Չէ, մի անհանգստացի։ Այս գործը այնպեսի մարդ է փակել, որ ոչ ոք ռիսկ չի անի նորից բացի։ Անհանգստանալու կարիք չկա։ Չգիտեմ։ Ով է այդ հանցագործը, հա? Ով է։ Ու ինչի է վնասում իմ դպրոցի նախկին շրջանավարտներին։ Դու հակված ես այդ վարկածին։ Չգիտեմ, բայց մի բան կա, որ ես քեզ չեմ ասել։ Հիմա ուղղակի դնում եմ իրար կողքի, հասկանում եմ, որ… Մի րոպե, ինչ Մարի։ Մարի խոսա։ Ինչ-որ մեկը մտել էր իմ աշխատասենյակը։ Հետո։ Ես աշխատասենյակում չեմ եղել։ Հետո եկա աշխատասենյակ, տեսնեմ ինչ-որ մեկը մտել է համակարգչում, բացել է բոլոր այն ֆայլերը, որտեղ մեր նախկին աշակերտների տվյալներն են։ Ու այդ ֆայլերը գաղտնաբառի տակ էին, հասկանում ես Արտո։ Մի րոպե։ Ուզում ես ասես, որ ինչ-որ մեկը մտել է քո համակարգիչ ու հանել է աշակերտների տվյալները։ Հա։ Ու այդ դեպքը համընկավ Լևոնի խարդախության հետ։ Ես մտածեցի, այդ Լևոնն է արել, փորձել է ինչ-որ բան, չգիտեմ, այնտեղ փորփրել, ուղղել, իր խարդախությունը կոծկել։ Լևոնը հերքեց։
Հիմա ես հակված եմ հավատալու, որ Լևոնը ճիշտ էր ասում։ Ինչի շուտ չես ասել, հա? Ինչի։ Ախր ես շատ լուրջ հան։ Շատ լուրջ ում է պետք այդ գործերը հիմա։ Չգիտեմ, նույնիսկ ուսուցիչ եմ հեռացրել դպրոցից այդ պատճառով։ Հետո մտածեցի, այդ ուսուցչի ինչին են պետք նախկին աշակերտների տվյալները։ Չգիտեմ, խառնա, խառը, ամեն ինչ խառնա Արտո։ Ու ես վախենում եմ, ահա որ վախենում եմ ես։ Մարի, մի անհանգստացի, ոչ մի խնդիր չկա։ Դե երեխաներ են, հավանաբար դասարանցիները մինչև հիմա ընկերություն են անում, ինչ-որ պատմության մեջ են ընկել, անհանգստանալու կարիք չկա։ Հնարավոր տարբերակ է։ Կարող է։ Բայց քանի շոշափվում է իմ դպրոցի անունը, ես հանգիստ լինել չեմ կարող։ Մի մոռացի։ Ես քեզ հետ եմ։ Բայց այդ Մաքսիմը ինչ զբաղված է։ Ես կարևոր բան ունեմ խոսալ։ Բարի Արսենը, դա։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բար հիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետ ներսենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում Ես քեզ 1000 անգամ ասացի, չէ՞, որ ոչ մեկի չեմ ուզում տենամ։ Դա որ հասկացա, բայց կարևոր խոսալու բան կար։ Հեռախոսով էլ ասելու չէր։ Դե որ կարևոր խոսալու բան կար, ասա տենամ ինչ է։ Այն ա եղել դա որ պետք է չգայր։ Մնայր այնտեղ որտեղ որ կայր։ Չես գցը։ Այդ դու պետք է որոշես, ես գամ թե մնամ։ Լսի Դավո։ Երեք աղբորս են ծեծել։ Ու շատ լուրջ։ Բայց իմ գալի շկապ ունի աղբորը ծեծելու հետ։ Հմ? Աղբերը դա էլի։ Ոնց որ այն վաղտեր են գնում շարի մեջ, հիմա էլ նույն ձև շարի մեջ է։ Երևի մեկի խաթրին կպել է, բռնես սատկացրել են։ Չէ, ապեր, արի ուտես, որ չկռահեցիր։ Քո գալուց հետո աղբորս դասարանցու ավտոն են վառել։ Իր աչքի առաջ։ Ոնց որ 02-ի հաղորդման սցենարիստը լինես։ Ես ինչ կապ ունեմ, Հայկո։ Ապեր դու իրոք բան չես ճոգում։ Ասում ինչ որ մեկը ընկել աղբորս դասարանցիների հետևից, հերթով ամեն մեկին վնասում է, ինչ որ հարցեր է տալիս։ Ինչ հարցեր։ Այն վիպուսկնոյի օրվա հետ կապված հարցեր, Դավո։ Հիմա հասկացար։ Սաղին վախացրել է։ 32-ի հերերի հետ հանդիպել է, ինչ որ նենց են որոշել, որ հələ չասեն ինչ թեմա է։ Կարող ասա տեղյակ է։ Բա իհարկե տեղյակ է, ասում աղբորս ես իմ ինչ վիճակով հիվանդանոց ենք հացրել, իհարկե տեղյակ է։ Բայց հələ որ տղեկը ձեն չեն անում։ Դե չգայր դա, որ եկար էլի սկսեց։ Աշկիս ինչ որ մեկը տեղյակ է։ Եթե տեղյակը նեին գային հետևիցս։ Բայց ուզում են տեղյակ լինեն։ Բայց ով, դա ով։ Ես էլ եմ այդ ասում էլի, բայց ով։ Որդ հետ պետք է խոսաս։ Դեռ չէ։ Այս պատմության մեջ որ ես կամ, մենակ դու հերես գիտեք, չէ։ Ահ։ Հաստատ։ Դա ասում հա չես լսում։ Դե ես իմ հանգրծնես չլինի աղբորը տենես, ուզվես ու սկսես սաղ պատմելը։ Չէ, չեմ պատմում։ Բայց այս հարցը պետք է լուծվի ու արագ։ Կամ դու կգնաս երկրից, կամ էլ հորդ կասես էլի կկարգավորի սա։
Ինչ-որ բան է եղել, որ եկել եք Մարիա Արսենովնա։ Չհասկացա, Մաքս։ Քեզանից պետք է իրավունք հարցներ, տղա։ Չէ, ուղղակի Արտո Մաքսիմիչ, Մաքսն իհարկե ճիշտ է, որովհետև սովորական չի իմ այցը։ Դա իհարկե ամեն օր չենք հանդիպում այստեղ։ Հիմա ինչ-որ բան է եղել։ Մաքս, դու միջանցքում սպասի, լավ։ Ես կարծում եմ ավարտեցինք, չէ։ Ես պիտի գնամ, հետո դպրոց եմ էլի։ Լավ, հիմնադրամի մասին հետո կխոսենք։ Հա, իհարկե։ Անպայման։ Մաքս, իմիջիոլոց ինչի դասի չես։ Մի փոքր գործեր կային, չէի հասցնի գայի Մարիա Արսենովնա։ Ճիշտ է ասում Մաքսը, ես իրան տեղ ուղարկել, իրա մեղքը չէր։ Լավ, հաջողություն։ Ստեսություն։ Ես ինչի եմ մի տեսակ, բավ ջան։ Քեզ թված։ Իսկ են որ դու ես մի տեսակ եկել այս տվում։ Դու ասա ինչ ես եկել, հա։ Էլենից ինչ կա։ Ոչ մի բան։ Դպրոց գնացի, ինգերուն տեսա, ոչ մեկ տեղյակ չեն։ Մանկատուն էլ գնացի։ Ուր։ Մանկատուն։ Հա, դե մտածեցի կարողա հետ է գնացել այնտեղ, բայց այլի բան չկար։ Ասում էր կգտնեմ, կիմանամ, դե գտի տղա, գտի։ Պապ գոնե ինչ-որ ծանոթ ունի, ինչ-որ միտեղ, որ կարանամ խոսամ, ինչ-որ ինվորմացիա իմանամ, որ կարանամ դուրս գամ իրա վրա։ Դե չես այդ ինչ անեմ, ոչ մեկին չեմ ճանաչում։ Դե մտածեցի իրանց հին տունը գնացած լինի, որտեղ հոր հետ ապրել են, բայց հիմա այնտեղ վարձով մարդիկ են ապրում, դժվար թե գնար ինչ աներ, Պապ, այդ թաղերում կարող է ինչ-որ ծանոթ ունենա կամ ընկերուի։ Չգիտեմ, լավ դու գնա տուն կամ դասերով զբաղվի։ Ես ում որ պետքա կհանձնարարեմ, իրանք կզբաղվեն այս հարցով, կգտնեն, մի անհանգստացի, կաշխատեն գտնել, քաղաքը մեր փոքր է։ Պապ, բայց այդ որտեղ է ապրել։ Լիզաս, սպասիր։ Ես դասի եմ ուշանում եմ, Իսոնա, զանգը եղել է։ Դու ինձ մոտ ես դասի։ Չէ, ինչ-որ բան շփոթում եք, որովհետև մեզ մոտ ֆիզկուլտուրա է։ Արամը, ընկեր Արամը, այսօր դասի չի գալու, զանգել զգուշացրել եմ։ Ինչի չի եկել։ Չգիտեմ, փոխտնօրենի հետ է խոսել, անցիր դասերան։ Ես գնում եմ։ Չհասկացա, դասի անցիր։ Ինչ կա չհասկանալու, Իսոնա, մեզ մոտ ֆիզիկական պատրաստության դասաժամ է, ու եթե ուսուցիչ չի եկել, ուրեմն ես ազատ եմ։ Ես եմ փոխարինելու այդ ուսուցչին, պարզ չեմ արտահայտվում։ Ֆիզկուլտուրա եք պարապելու։ Ոչ իհարկե, անգլերեն։ Հա։ Ես այսօր անգլերենի դասաժամ չունեմ։ Տրամաբանական բանում չէ ասում։ Ինչ ես սենց անում։ Որտեղից է գալիս քո վերաբերմունքը։ Պատճառը կասես, Լիզա։ Պատճառը։ Պատճառը։ Ասեմ որն է պատճառը։ Թող քեզ չթվա, որ ես ոչինչ չեմ հասկանում ու ոչինչ չեմ նկատում։ Բայց մի բան լավ հիշիր, Լիզա։ Արամը քո ուսուցիչն է։ Փաստորեն ուզում եք անկեղծ խոսեք, հա? Ուզում եք ամեն ինչ շատ բաց ասվի։ Ես քո հասակակիցը չեմ, Լիզա։ Ես քո ուսուցիչն եմ։ Դա հաշվի առ ինձ հետ խոսելիս։ Ես մանկավարժ եմ ու անմիջապես կարող եմ հասկանալ, թե ինչ կա աշակերտի մտքին։ Անգամ այն, թե ինչ կա նրա հոգում։ Ինձանից ձեզ խորհուրդ մի Սոնա։ Մի մտեք իմ հոգու խորքը։ Այնտեղ շատ մութ է։ Կարող է ճանապարհը կորցնեք ու մոլորվեք։ Սուղակի։ Խորհուրդ։ Լավ։ Ուրեմն այսպես, շատ լավ։ Դու կսովորես ինձ հարգել, Լիզա։ Կսովորես։ Հա, պապի։ Լևոն,
Ինչ կա, Էլենին տեսար։ Չէ, չեմ տեսել։ Ոստ է։ Բայց դասի չես գնացել։ Գնացել եմ, բայց ինքը չէր եկել։ Ինչը չի եկել։ Կարող է իրոք լուրջ բան ապատահել։ Չգիտեմ, պապ, ոչ մեկ բան չգիտի։ Այ քեզ բան։ Բա ուր է այդ երեխան։ Չգիտեմ, պապի, երևի իրաց տանն է։ Ուղղակի ինչ-որ բան ա եղել, չի ուզում գա դպրոց։ Չի ուզում, թե չի կարող։ Չգիտեմ, պապ։ Ոստ է։ Մի բան արա ճշտի։ Դու չէիր ասում, որ տուն ես ճանապարհել։ Գնա տուն։ Իմացի ինչ ապատահել։ Ու այդպես չես թողնելու։ Չէ, պապ, բայց բա որ գնամ տանը պրոբլեմ առաջանա։ Այդ խաչան ինչ պրոբլեմ։ 10 ընկերես անհանգստացել ես, գնացել ես, տեսնես ինչի ա եղել։ Ով ուրիշ բան մտածի, հանգիստ գնա։ Լավ, պապ, ճիշտ ես ասում, հենց հիմա կգնամ։ Հա, գնա։ Ու կզանգես անպայման։ Լավ։ Սար, ինչ ես այդքան մտածում։ Լավ չեղավ, որ խոսացիր Մաքսի հետ։ Հա, լավ էր ջան։ Բա ինչ ես այդքան տխուր։ Ջանը չգիտեմ։ Մտածում եմ Մաքսին հավատամ, թե չէ։ Սար, լսի, դու չհավատալու պատճառ ունես։ Լսի, երբ որ դու Մաքսի հետ չէիր խոսում, դու ավելի սենց ոգևորված էիր։ Ու այս ամեն ինչը եղավ երեկվանից հետո, երբ որ այդ Ջենի ինչ ես խոսում։ Լևոն ինչ կապ ունի։ Հետ էր մնում պանկաս մեկել։ Հայ Ջենի, որ հիշում եմ ոնց դիտմամից մի քանի ժամ տանիքում պահեց ներվային։ Իսկ ինձ թվում է, եթե դու ուզեիր, ավելի շուտ կնայիր տանիքից ներքև ու կտեսնեիր, որ այնտեղ ոչ մեկ ձեզ չի սպասում։ Ջենի ջան, այսինքն դու չես հասկանում, որ ես վախենում էի նայի ներքև, որովհետև մտածում էի, որ ինձ կտեսնեն ու կբարձրանամ վերև։ Արի խոստովանի, որ դու ինքդ դեմ չէիր այդ տանիքում մի քանի ժամ նստելուն։ Արի կլինի ընդհանրապես այդ հարցիդ պատասխանը չտամ, հա։ Պապ, ճիշտ էիր ասում։ Այդ տան ուրիշ մարդիկ են ապրում։ Ու տեղյակի չեն Էլենը ով է։ Լավ, հեսա կգամ կխոսենք։ Ես պիտի ջոգեի, որ ես Էլենի տեղը կիմանա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք երևի Էլենի մաման եք։ Սառա ջան, բան չկերար։ Սոված չեմ։ Ինչ ա եղել։ Երևի երեք տանիքում ես մարդ։ Չհասկացա ինչ տանիք։ Մերսի շատ։ Էլենը ուշանում է, հա։ Ուղղակի տղա շատ ա կարոտում Էլենին։ Մտածեցինք, որ տեսնիր հետևից դպրոցա գնացել շատ կուրախանա։ Ես չգիտեի, որ Էլենի եղբայր ունի։ Եղբոր նման կապված ա Էլենին։ Դուք Էլենի մաման եք։ Էլեն սենց բան են անում։ Բնից փախներով հարց չեն լուծում։ Եղա պրոբլեմ ես ուզում ունենալ։